Գրքի ու մշակույթի տոն ֆրանսիական շնչով։ Երևանում մեկնարկել է Ֆրանկոֆեստ փառատոնը։ Նյումեք հրատարակչությունն այն անցկացնում է արդեն երկրորդ անգամ, սակայն Ֆրանկոֆեստ 2024-ն առանձնահատուկ է։ Փառատոնի շրջանակում Հայաստանը դառնում է ֆրանկոֆոն աշխարհի ամենահեղինակավոր գրական մրցանակաբաշխության Գոնկուրի մասնաճյուղ և ազգային ժյուրի ունեցող 39-րդ երկիրը։ Նյումեքի համար սա նախ պարտավորություն է, որովհետև մենք որոշել ենք, որ պետք է թարգմանենք և հրատարակենք Հայաստանյան ժյուրիի ընտրությունը և մեծ պատի, որովհետև մենք գործ ունենք աշխարհի 4 խոշոր գրական մրցանակներից մեկի հետ։ Գոնկուր մասնաճյուղերի ժյուրիները ֆրանկոֆոն ուսանողներ են։ Հայաստանից գրական ընտրություն առաջին անգամ կատարելու են Երևանի պետական, Բրյուսովի անվան պետական և Հայաստանում ֆրանսիական համալսարանի 31 ուսանողները։ Գոնկուրի հայաստանյան ընտրության մեկնարկի կապակցությամբ Երևան են ժամանել ֆրանսիական ժյուրիի անդամ Պասկալ Բրուկներն ու Գոնկուր ակադեմիայի գլխավոր պատվիրակ Ֆրանսուազ Ռոսինոն։ Թեև վաղ է խոսել այն մասին, թե ինչ ազդեցություն կունենա Գոնկուրի մուտքը Հայաստան, հատկապես հայ գրականության վրա, սակայն այստեղ հավաքված մարդկանց բազմությունը ինձ հուշում է, որ այդ ազդեցությունը մեծ է լինելու եւ ակնառու։ Ֆրանկոֆեստ 2024-ը, որը կազմակերպիչները Գոնկուրի Հայաստան մուտքով պատմական են համարում, այսուհետև անցկացնելու են յուրաքանչյուր տարվա թարգմանչած տոնին։ Այն ներառում է գրական երկխոսություններ, պանելային քննարկումներ ու կարևոր շնորհանդեսներ։ Այս տարի թվով 5 նոր գիրք են ու մեկն ավելացնում գրադարակում։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։